Կառավարեք ձեր բնակարանի լուսավորությունը Aqara LED Bulb T2-ի միջոցով։ Անկախ նրանից ձեզ անհրաժեշտ է պարզ, բարձրորակի սպիտակ լույս արդյունավետ աշխատանքի համար, թե մեղմ գույների հաճելի համադրություն, տրամադրություն ստեղծելու նպատակով Aqara խելացի լամպը կբավարարի ձեր բոլոր կարիքները։ Լամպը ունի շատ ցածր ստենդբայ ռեժիմի էներգասպառում եւ սահուն ինտեգրվում է խելացի տան էկոհամակարգերի հետ։ Այն ստեղծված է երկարաժամկետ եւ հուսալի օգտագործման համար, ինչպես նաեւ ունի տպավորիչ տեսք եւ դիզայն։ Ընտրեք ապագային ուղղված լուսավորման լուծումը, որը հարմարվում է ձեր կարիքներին եւ լուսավորում է ձեր կյանքի յուրաքանչյուր պահը։ LED Bulb T2-ը ունի երկակի պրոտոկոլի աջակցություն, հնարավորություն տալով ընտրել Zigbee կամ 3D ռեժիմ, ըստ ձեր տան տեխնոլոգիական լուծումների։ Zigbee ռեժիմում կարող եք օգտվել Aqara-ի բացառիկ ֆունկցիաներից եւ մետր համատեղելիությունից Aqara Hub-ի միջոցով։ 3D ռեժիմում սարքը միանում է մետր համակարգերին, ներառյալ Apple Home, Google Home եւ Alexa, ապահովելով կայուն կապ։ T2 լամպը հեշտությամբ հարմարվում է ցանկացած խելացի տան միջավայրին, լինի դա Aqara-ի յուրահատուկ հնարավորությունները, էկոհամակարգի ներսում, թե 3D լայն աջակցությունը։ Փաթեթում առկա է LED Լամպ T2, E26, E27 կամ GU10 կոթառներով։ Տեղադրման քայլերը E26, E27 կոթառների դեպքում։ Քայլ առաջին. անջատեք լույսի անջատիչը կամ հանեք լամպը սնուցումից, կախված լուսատուի տեսակից։ Մի ձեռքով բռնեք լամպը եւ պտտեք հակառակ ժամացույցի սլաքին։ Հանելու համարային։ Նոր լամպի պտուտակային մասը համընկեցրեք պատրոնի հետ։ Պտտեք ժամսլաքի ուղղությամբ եւ համոզվեք, որ այն ամուր տեղադրված է։ Տեղադրման քայլերը GU10 կոթառի պարագայում։ Միացրեք լույսի անջատիչը կամ վերադարձրեք լամպը սնուցման մեջ։ Լամպը կփայլի տաք սպիտակ գույնով։ Երկու անգամ կթարթի եւ կմնա միացված, ցուցադրելով համակցման ռեժիմը։ Ինչպես ավելացնել սարքը հավելվածում։ Լամպը միացնելուց հետո այն կանցնի համակցման ռեժիմ։ Եթե որոշ ժամանակ անց հանգույցը չի անցել համակցման ռեժիմի, պարզապես անջատեք եւ նորից միացրեք լամպը գործընթացը թարմացնելու համար։ Մետր կոդը կարելի է գտնել օգտագործման ուղեցույցի վերջում կամ հաբի վրա։ Բացեք մետրին աջակցող հավելվածը, սկանավորեք QR կոդը կամ մուտքագրեք թվային կոդը ուղեցույցի կամ սարքի վրայից։
Ինչպես կապակցել համակարգերը ըստ ձեր խելացի տան։ Տարբերակ 1. 2.1-ում Meter Controller and Thread Border Router։ Եթե ունեք Meter կառավարման կենտրոն, որը ունի նաև Thread Border Router ֆունկցիա, կարող եք միացնել սարքը և կառավարել այն համապատասխան հավելվածից, անմիջապես։ Տարբերակ 2. Meter կառավարման կենտրոն և առանձին Border Router։ Եթե ձեր Meter կառավարման կենտրոնը չունի Thread Border Router ֆունկցիա, ապա պահանջվում է լրացուցիչ սարք, որը կկատարի Border Router-ի դերը։ Սա կարող է լինել նաև մեկ այլ Meter հավելվածի հարթակ կամ ցանկացած սարք Border Router հնարավորությամբ։ Aqara, continuous connection.